Այս տարածքը գտնվում է ծովի մակարդակից 3250 մետր բարձրության վրա։ Այժմ սեպտեմբերի սկիզբն է և օդի ջերմաստիճանը ընդամենը +10 է։ Սակայն ձմռան այս տարածքում գտնվող բոլոր կառույցները անհետանում են, քանի որ ամբողջ ծովին ծածկվում են ձյան հաստ շերտով։ Այս հյուրանոցը կառուցվել է հատուկ զբոսաշրջիկների համար, ովքեր այս դժվար ճանապարհը կտրում, անցնում են իսկական հայկական ավանդական խաշը ուտելու համար։ Շատերը չգիտեն, ինչ է խաշը, և նրանց այդ մասին պատմում են գոնը մեկ անգամ այստեղ խաշ կերած նրանց ընկերները։ Հիմա սակայն դա կանենք մենք։ Կտրատելուց հետո սկզբից զինգնենք, տնում։ Խաշը պատրաստվում է տավարի ոտքերից, այն լավ մշակվելուց, մաքրվելուց, կտրատվելուց հետո մոտ 3 օր դրվում է սառը հոսող ջրի տակ։ Իդեպ Արագածի լանջերին ավելի քան 3000 մետր բարձրության վրա և փող խաշը պատրաստման իր առանձնահատկությունն ունի։ Երևանը մեփումա 8-ից 9 ժամում, իսկ ստեղ մեփումա 24-ից 28 ժամում։ Խաշը այստեղ մատուցում են կրակով, լցված կավե անոցների վրա, որը հատուկ պատրաստվել է Արագածի լանջերին մատուցվող խաշը մշտապես տաք պահելու համար։ Ասենք մեր եփած խաշը այնքան համով ալենու, որ դաժե երկրորդ անգամ են ուզում ուտել, երրորդ անգամ շուշուտ գա հաճախում են մեզ մոտ։ Թե ինչպես են արձագանքում հայկական խաշին, կարելի է անգամ նրանց ուտելուց կռահել։ Հայկական ավանդական խաշի սեղանի շուրջ հավաքվելիս, սակայն պետք է մի քանի կանոն իմանալ։ Խաշը այս բարձրության վրա կարող է ամբողջ տարին տարվա բոլոր եղանակներին, ամիսներին ուտել։ Եր հայկական զուտ ավանդական խաշն է, այդպես որ առանց խաշի արակալ չի կարող լինել։ Ենու է մի չին, չուր է մի ձնես։ Չուրին համին նայս նիմա, իտ եկ որձես։ Ո, պասարիք, օքե, գասկար չունին, բիլի պորձեմ, դորվ է։ У нас в Польше нет такого супа. Потому мы подумали, чтобы еще раз я его покушал. Мы спрашивали, и девочка нам сказала, как приготовить, но мы в Польше как были. Вы хотели приготовить, но никакой такой вкусный не был, как. И вчера? Так. Хаш кушали, потом водку попили, и так у нас так как герои, какие мы так почули. Много энергии. Իսկ եթե որոշել եք հարելը ճով հիանալուց բացի բարձրանալ քարագագաթ Արագած, դա պետք է անել խաշ ուտելուց առաջ։